Մոտ 4 ամիս 10 ընթացների մասնակցած ուսանողներն ավարտել են դրանք եւ ստացել նախնական գիտելիքներ ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտում։ Մեծ պահանջարկ կա նոր մասնագետների այս բացը լրացումը հենց ուսանողներին կրթելու եւ համապատասխան գիտելիքներով զինելու տարբերակով։ Սեպտեմբերի 1-ը գիտելիքի օրը չէր կարող անմասն մնալ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնը, որովհետեւ ունենք շատ փորձառու, տաղանդաշատ ուսանողներ, ովքեր ամեն օր, նույնիսկ օրը 24 ժամ աշխատելով, սովորելով փորձում են ամեն կերպ նպաստել աշխատատեղերի ստեղծմանը մեր քաղաքում։ Ուստի մենք եւս միանում ենք տոնին, շնորհավորում ենք մեր ամբողջ երկրի, մեր քաղաքի բոլոր ուսանողներին եւ այսօրվա տոնով մենք ուզում ենք ասել, որ հավատը մեր արած գործի նկատմամբ եւ սերը մեր քաղաքի նկատմամբ երաշխավորելու է մեր քաղաքի զարգացումն ու վերածնունդը։ Ոլորտը Հայաստանում ամենազարգացող ուղղություններից մեկն է եւ այս առումով որևէ խոչընդոտ չկա։ Միակ խնդիրը մասնագետների պակասն է, որն էլ փորձում է լրացնել տեխնոլոգիական կենտրոնը։ Շնորհավորում եմ բոլոր երեխաներին եւ առանձնահատուկ կերպով մեր անձնակազմին, այսինքն Գյումրու տեխնոլոգիական կենտրոնի կրթական համակարգի մասնակիցներին եւ ուզում եմ նշել, որ այս պատեհությունը, որ ստեղծված է Գյումրիում, անպայման պիտի մաքսիմալ առավելագույնս օգտագործվի, որովհետև հավատացնում եմ ձեզ, լինելով բիզնեսի զարգացման կազմակերպիչ, ուսումնասիրել եմ տարբեր բիզնեսների զարգացման հնարավորությունները, եւ բացառիկներից մեկը, որ Գյումրիում որևէ խոչընդոտ չունի զարգանալու տեսանկյունից, դա տեղեկատվական տեխնոլոգիաների բիզնեսն է։ Ընկերությունների աճի հետ մեկտեղ ավելանում են նոր մասնագետների պահանջարկը։ Կազմակերպությունները չեն կարող սպասել երկար ժամանակ, մինչև պատրաստվեն կադրեր։ Այդ նպատակով Գյումրու տեխնոլոգիական կենտրոնը սկսում է 10 ընթացների նոր փուլ։ Ընկերություններին մենք պետք է ամեն կերպ խրախուսենք մեր մասնագետներով։ Հետևաբար ծերնարկությունների ինկուբատոր հիմնադրամը եւ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնը համատեղ սկսում են կարճաժամկետ նեղ մասնագիտական 10 ընթացների իրականացում, որը ինքնանպատակ չէ, մենք ունենք կրթական խորհուրդ, որտեղ ներգրավված են այդ նույն ընկերությունների ներկայացուցիչները, իդեպ այն ընկերությունների նույնիսկ, որոնք որ հենց GTC-ում չեն, այլև գործում են Գյումրիում, օրինակ Instigate, ResalSoft, G-Convert եւ այլ ընկերություններին մենք փորձում ենք ներգրավել այս գործընթացներում։ 4 ամիս ստացած գիտելիքները ուսանողի համար բավարար չեն միանգամից սկսել աշխատանքը խոշոր ընկերությունում։ Դրա համար պետք է որոշ ժամանակ եւս շարունակել ուսումնական պրոցեսը տեսական գիտելիքներն ամրապնդելու եւ դրանք կիրառելու համար։ Ուսանողները, որոնք ավարտեցին նախորդ շրջանը, երբեք չի կարելի ասել, թե նրանք մասնագետները, նրանցից ավելի ժրաջանները, իրենց վրա աշխատողները կարողացան դրսևորվել տարբեր ընկերությունների կողմից կատարվող թեստերի ժամանակ եւ տեղավորվեցին այս կամ այն ընկերությունում, սակայն դա դեռ չի նշանակում, որ իրենք այսպես պատրաստի եւ խնդիրներ լուծող ծրագրավորողներ են։ Նախնական գիտելիքները կամրապնդվեն հետագա 10 ընթացների ընթացքում, ինչը հնարավորություն կտա դառնալ պատրաստի մասնագետ հետագայում աշխատանքի տեղավորման մեծ հնարավորությամբ։ Արման Քևորքյան, Արման Կասպարյան, Օրագից։